օթանավներն ինչպես կվախնամ, ասքան էլ գնստեմ, ասկա ինչպես օդ գելա գլուխս չի մտներ, չի։ Էս ինչ ձայն է։ Հա, լսեցի։ Ներողություն, քույրիկ ջան, օթանավում ամեն ինչ նորմալ է։ Հա, իմանանք էլի։ Հա, մերսի։ Հա, գսի ամեն ինչ նորմալ է։ Հա, բարև ձեզի։ Ինչ։ Հա, շատ ուրախ եմ Նարեկ Դուրյան, այո։ Ինչ։ Արդյոք ես ալ Հայաստան գերտամ։ Եթե նույն օթանավին մեջ էինք, հավանաբար երկու սալ տրավապանական եմ, էլ աղրտավան։ Ինչ, կործով ոչ, բիզնեսմեն ես ոչ, ինչ բիզնեսմեն, ինչ կործով, գիտեք ես գուզեմ Հայաստան ներգայացում մխաղալ, այո, արտիստ եմ, այո, կոմեդիա, այո, Շեքսպիր, այո, Սերվանտես, այո, Մաքիավել, սա գլուխս պիտի դանեմ իջև, հասնեմ Վերջերս Մոնտրեալ գտնվեր հատկապես Հայաստանեն հրավիրված երգիծապան Նարեկ Դուրյանը։ Նարեկը հրավիրված էր համասկայնի հայ գրթական եւ մշակութային միության կողմէ ներկայացնելու իր երկու երգիծական գդորները Սելավի եւ Կոմանոստրա։ Բարի եկած ես Նարեկ։ Շնորհակալություն, շնորհակալ եմ որ հրավիրեցիք։ Խնդրեմ, ուրեմն սկսենք Նարեկ այս երկու գդորներեն որ դու Մոնտրեալի մեջ ներկայացուցիր, սկսելով Սելավին ինչի մասին է նյութը։ Երկուսնալ քիչիկը ասենք իմ կենսագրության հետ ինքնակենսագրական եթե գրնամ ասել ասենք նյութերեն Սելամին ես գրեցի իմ 50-ամյակիս համար եւ Երևան խաղացա մինչեւ այսօր կխաղամ արդեն 6 տարի եղավ իսկ Կոմանոստրան 55-ամյակիս համար գրեցի նրանք որ հաշվենքն է ուրեմն 10 հատ մնաց որ գրեմ ասենք եւ իրենք երկուսն շատ կոմիկ ներկայացումներ են բայց ավելի այսպես իմ կյանքի միջոցով է որ կտեսնամ ծիծաղելու իրադարձություններ, որովհետև կարծեմ թե ժամանակն է, որ մենք սովորենք իսկապես ծանր բաներու վրա ծիծաղովել, փորձել, ծիծաղովել նայել ժամանակն է։ Դա չի նշանակել մոռնալ, համացայնվել, անտեսել, մեկ ոչ ավելի չափված եւ հումորով մոդենալ խնդիրներուն, որովհետեւ լացել կամ չղայնանալը չի փոխել խնդիրին հարցը։ Ուրեմն հավանաբար ավելի ուշ եւ լացել չղայնանալը մարդուն կթույլատնի։ Ծիծաղը ուշ կուտա, ծիծաղը թերապի է, գիտեք, թատրոնը թերապիին պես բանն է։ Մարդիկ տրամ կուտան, որ եթե նաբուշաբուշ ծիծաղեն, տեղեր կան հիմա Ֆրանսիա։ Տրամ կուտած, եթե կծիծաղես, աբուշաբուշ ես նայեցի։ Ադուր համար ծիծաղը շատ կարևոր զենք է։ Ես ուզում եմ որ Հայաստանում այդ զենքը շատ տարածվի։ Իսկ խոսելով Հայաստանի ժողովրդի մասին, իրենք ինչպես կընդունին այսպիսի հյումորը, երբ որ ծիծաղով ասենք կուզեք խոսք հասկացնել կամ թարգմանել գարկմահարցեր։ Շատ լավ։ Շատ լավ։ Նայեցեք, ես ձեզ ասեմ, ես Փարիզ գաբրեմ 35 տարի արդեն։ Ես Հայաստան կացի 8 տարի առաջ, մինչև հիմա տիկետ ունեմ ալեգոտուղ 3 անգամ մորակույրը Փարիզին խաղալու համար եւ վերադառնալու տուն։ Ես ունեմ միջև հիմա տիկետ ունեմ, ավիոնին ունեմ, տոմս ունեմ։ Այդ 3 անգամ խաղալը 8 տարի առաջ, որ պիտի խաղա եւ վերադառնայի տուն, 8 տարի ես մորակույրը կխաղամ։ Հիմա 200-րդը պիտի խաղանք։ Հիմա որ երթամ 200-րդը։ Անի թիվ է։ Սելավին 50 տարեկանից հիմա 56 տարեկան եմ, տեսեք, 6 տարի գխամ եւ անանք չէ որ ամիս 1 անգամ գխամ կամ 3 ամիս 1 անգամ շաբաթ 1, ասենք մորակույրը շաբաթ 1 նորեն ասենք, այսինքն շաբաթը 2-3 անգամ գխամ։ Հիմա ինչ կուզեմ ասել, ոչ թե որ Հայաստանի հանդիսատեսը շատ լավ կընդունի այս ամեն ինչ։ Հետո մեկ բան ասեմ, թեր որ Հայաստանի հանդիսատեսին կփոխանցվի մեծ սերնդեն, նայեք սովետը շատ քիչ բաներ ուներ, բայց պետք է ասենք որ որոշ բաներ կային, որոնք լավ էին, այսինքն գրթական եւ այլն, անիչ որ արգելված չէր ամենայն դեպս։ Այդ թատրոնի հանդեպ սերը սովետը մանկուց մեզ կսովորացներ։ Գիտեք մենք իրավունք չունենք, մենք պիտի առնեինք այդ տոմսակները, շաբաթ 1 պիտի երթայինք մի օր թատրոններ, ասենք բաներ, գիրքի պես ասենք աբոնեման գսեինք, կծախեին մեզի, կոպեկ էր։ Շաբաթ, այս շաբաթ կերթայինք ֆիլհարմոնիա
սիմֆոնիկ օրկեստր լսելու, մյուս շաբաթ պիտի երթայինք թատրոն նայելու, մյուս շաբաթ սինեմա երթալու, շարժապատկեր նայելու եւ այլն։ Ասերը դեպի թատրոն հարգավ ասոր մեջ ռոպագանդային խնդիր մգար, բայց ոչինչ թող այսօր էլ ռոպագանդա ալա, ոչ ես համաձայն եմ։ Ի վերջո առաջ ռոպագանդա ինչ կլա աշխարհից։ Նույնիսկ սերը առանց ռոպագանդի ոչինչ չի հասնի։ Անանք որ ոչինչ։ Եվ ժողովուրդը կսիրե թատրոն, դեռ որ կսիրե։ Այ մամա ջան, աս Ֆրանսա հայերը, հա։ Ես անետները։ Հա, 30 տարի կացինք Ֆրանսա, Փարիզ գաբրեմ 34 արդեն, դարձանք սփյուռքահայ։ Լսեք, դարձանք սփյուռքահայ ու պարզվեց որ այդ սփյուռքահայությունը շատ բարդ բան է։ Չէ՞ որ այդպես է թվում դա հասարակ բան է սփյուռքահայ, նո։ Ուրեմն կա սփյուռքահայություն, ասես ընդհանուր կոդորը, հիմա սա սկսում է բաժանվել։ Ուրեմն կա Ամերիկայի հայություն, Եվրոպայի հայություն եւ արևելյան երկրների հայություն, սրանք երեքը տարբեր բաներ են։ Հիմա սա իր հերթին սկսում է բաժանվել։ Ասենք Ամերիկայի հայությունը կանադահայ, Արգենտինահայ, այստեղ Ֆրանսահայ, Բելգիկահայ, Զվիցերահայ, այստեղ Լիբանանահայ, չգիտեմ այնտեղ Պարսկահայ, Եգիպտահայ, սրանք էլ տարբեր բաներ են։ Չպրծանք, սա ուրեմն պարզվում իր հերթին սկսում է բաժանվել։ Ասենք Միացյալ Նահանգների հայը արդեն Նյու Յորքի հայ, Դիթրոյթի հայ, այդ կարևոր է Դիթրոյթի հայ, Լոս Անջելեսի հայ, որը իր հերթին բաժանվում է, Լոս Անջելեսի Գլենդերի հայ, Լոս Անջելեսի Պասադենայի հայ, որը իր հերթին բաժանվում է, Լոս Անջելեսի Գլենդերի Պարսկա հայ, Լոս Անջելեսի Գլենդերի Հայաստանցի, բայց արեշից, արմատներով վանեցի, հետո եմ նմենք հետ։ Նարեկ դուք մեծած եք արվեստագետ ընտանիքի մեջ Օհան Դուրյանի զավակն եք եւ գուզեի հարցնել որ ինչ տեսակի աստեցություն ցկած է ծեր կարիերին վրա։ Դժվար է մեծ մարդու զավակ լինելը, հանրահայտ մարդու զավակ լինելը, գիտեք, երբ հիմա մեկ գերտան Պանթեոն, որտեղ ինքը դաղված է կգենա մարդիկ անցնեն, գնայեն եւ այլն, պատասխանատվություն է մեծ մարդու զավակը, մանավանդ թե արվեստագետ ես, եթե ես լինեի ինչ-որ մասնագիտության տեր մարդը, մեջտեղները չլայի, մեդիատիկ մարդը չլայի եւ այլն, դժվար է, բայց չգիտեմ, ինքը ինձ շատ օգնեց, ինքը միշտ իմ առաջի շարքում նստած հանդիսատեսից է եղել, ինքը միշտ ինձ շատ եղած տեղը քննադատել է, շատ ոգևորել, ինքը պետք է ասեմ, որ բախտ ունեցած եմ, կսիրեր ինչի ես գնեի հատառումով, բայց աս ամեն պատմություն, մեկ հատ պատմություն կուզեմ պատմել, որ հաջորդ ներկայացման մեջ պիտի անպայման պատմեմ, ուրեմն վերջերս դղայիս անունը Օհան է, չար երեխա է, բայց դպրոցի են գիտեք որ կան է որ լիդերներից է դպրոցի ժամանակին կինս ասավ դղատ չեմ գիտեր ինչ հրած է դպրոց կգան չեն պիտի երթաս ես այլևս չեմ երթար թուն երթաս Փարիզ լավ ասի երթամ քացի երբ մտա բակը դպրոցի երեխաներ կային ասին Օհան Դուրյանի պապան եկավ Մտածեցի եղբայր, մարդ փախտ պիտի ունենա, ամբողջ կյանքս եղած եմ Օհան Դուրյանի դղան, հիմա էլ վալա, Օհան Դուրյանի պապան գտարնանք կոր։ Ես մեջտեղը մնացի անհայտ հավանաբար չեմ գիտեր։ Շատ հաճելի, իսկ Նարեկ Մոնտրեալը կարծեմ շատ կսիրեք դուք, չէ՞, ինչու՞։ Ես չեմ գիտեր, շատ անհազվադեպ քաղաքներից է, որ շատ կապված եմ Մոնրեալին։ Գիտեք ինչ հավանաբար հոս ես շատ ճիշտ գիբրիդ կտեսնամ Եվրոպայի լավ բաները եւ Ամերիկայի զարմանալի է բայց Ամերիկան էլ որոշ լավ բաներ ունի եւ Ամերիկայի լավ բաների աս միացումը կտեսնամ
Եվ անիգային շատ գքաշե։ Չգիտեմ, եղանակնալ ես պախ սիրող մարդ եմ, ես գիտեք ասանք շատ արև բան ասանք, բանը չեմ գիտե շատ գսիրեմ Մորեալը։ Իսկ դուք այս Սելավին եւ Կոմանոսրա ներկայացուցիք բավական դարբեր երկիրներու մեջ Եվրոպա, Լիբանան, Ամերիկա, շրջաբուդույթ եւ ասից էր վերջին գարձեմ ներկայացումն է Մոնտրեալին Կանադայի նախքան վերադարձը գկարծեք որ ամեն մեկ երկրի հանդիսադեսը դարբեր ծևով գտնունի ծեր ներկայացումը Չէ, չեմ գարձեր, որովհետեւ ընդհանրապես ես մեկ շատ հետաքրքիր եզրակացության մը եկա Պարզվում է հանդիսատեսը ամեն տեղ նույնն է։ Իտալացի լա, ֆրանսացի լա, պահանջներն ուրիշ են, տեխնիկական։ Ասենք մենք գրնանք դբրոցի սրահի մեջ խաղալ կոհանել։ Լույս եղավ, կարևոր չէ։ Մենք համագերբվել ենք ադոր հետը սփյուռքում, որ մենք ասեմ մեր հայկական կորձը եւ նյութին ավելի ուշադրություն կդարձնենք։ Եվրոպայի հանդիսատեսը այնուամենայնիվ կբանջե, որ ծախս լա փեմին վրա դրված։ Եթե նույնիսկ մեկ աթոռ գտնես եւ կխաղաս, լույսը, ցայնին մակարդակը, ղոտուղը, չեմ գիտեր ինչը եւ այլն եւ իսկ սյուժետային առումով Մարդը սերը ամենտեղ նույն սերն է, ադելությունը նույն ցևով գադեն, ամենը նույնն է, մարդու օրգանիզմը, մարդու զգացումը նույնն է։ Շատ շնորհակալ ենք այս հարցազրույցին համար, շատ ուրախ ենք, որ Մոնտրեալ եք անգամ եւս, կհուսանք, որ մորակույրը Փարիզից Մոնտրեալ ալգուքա եւ կարծեմ մեկ հատ ուրիշ մնալ ունիք Operation Nemesis անունով։ Շատ հաջող մեկ նոր թատրոնն է, ցեզի նորանոր հաջողություններ կմաղթենք եւ Փարիզ ճանապարհ։ Վերջին խոսքը կուզեմ ասել, գիտեք, ես հիմա 8 տարի Երևանում եմ։ Ես այսպես մեկ ոտքս Սփյուռք, մեկ մոտքս Երևան, չէ։ Առաջ ես շատ քարոզ էի տանում, ասում էի Սփյուռքը պիտի երթա Երևան ապրի։ Հիմա ես կուզեմ ուրիշ բան ասել։ Մենք պետք ունենք ցեզի հոս։ Ես ասիկա շատ լուրջ կսեմ։ Ես չեմ ասել մի վերադարձեք Հայաստան, բայց եթե մենք մնանք առանց Սփյուռքի Հայաստան, մենք կորած ենք։ Անորամար ես կմաղթեմ Սփյուռքին հզորանալ, պինդ լոբի մթարնալ, պաստաբաններ, բժիշկներ, մինիստրներ, մենք պետք ունենք աս ամեն ինչի, որովհետև առանց աս ամեն ինչի այսօրվա այս դաժան աշխարհում երգիրը որ ոչ նավթ ունի, ոչ ինչ, կորած է, ուրեմն Սփյուռքը շատ մեծ դեր կխաղա մեզի համար, անանք որ ինչպես կսե Դոն Քիշոտը հոն առաջ տղաք, մերսի։ Շնորհակալություն։ Հարգելի բարեկամներ, այս տարվա Հերմեսը տեղը պիտի ունենա 27-ին Կավալիա տեղանքում կազմակերպությամբ Սուրբ Գևորգ եկեղեցու հոգաբարձության կողմից իմ տրամադրությունը բարձր է, եկեք բոլորս միասին մի համով գեղեցիկ հայկական օր անցկացնենք։ Կարոտել եմ ձեզ ու կարծում եմ, որ մի լավ երեկո պիտի անցկացնենք, ուրեմն հունիսի 27-ին շաբաթ երեկոյան ժամը 8-ից սկսյալ Կավալիա տեղանքում սպասում եմ ձեզ մեծ սիրով եւ ուրախությամբ։ Շնորհակալ Լավալի Սուրբ Գևորգ եկեղեցին կներկայացնե տարեկան ավանդական հայկական քերմեսը։ Այս տարի հրավիրված են ուրբաթ 26 հունիսին Սպայդի եւ Վահե Բերբերյան, շաբաթ 27 հունիսին Հարութ Փամբուկչյան եւ Սաքո Թաշչյան, իսկ գիրագի 28 հունիսին Էլի Բերբերյան։ Մանրամասնությանց համար հեռացանել Սուրբ Գևորգ եկեղեցու գրասենյակ 450 687 95 կամ ժբիդին 514-519-3896 եւ կամ այցելել festivalarmeniendelavalle.com Troisième tournoi de golf annuel bénéfice. Le 18 juin 2015, Club de golf Sainte-Rose. Les bénéfices iront à la Fondation Centre de cancérologie Charles Bruno et la communauté arménienne de Surp Kevork. Pour réservation, appelez Mosik Topouzian à 450-688-6795 ou écrire à mosik@surpkevork.ca. Բարև ձեզ, Հայր հորիզոնտ ցեզի հետ այսօր Մոմիկ Քրկի հեղինակ
Տիկին Իսաբել Էստուրնե Ջեհիզյան, հատկապես ժամանած է Փարիզեն ներկա գտնվելու համասկայնի քրական երեկոյին։ Isabelle Estourné Jehizian est née en 1962 à Marseille d'une mère arménienne et d'un père pyrénéen. Elle a 3 enfants et vit à Paris. Après des études d'économie à Dauphine et à Sciences Po, elle a choisi de suivre, au gré de ses rencontres, un parcours de créatrice d'entreprise qui lui fera vivre avec succès de belles aventures professionnelles. Depuis l'enfance, elle aime la poésie, la musique et les livres. Momik est son premier ouvrage. Elle écrit « Celui qui nous séduit, c'est celui qui se débat avec sa sincérité, avec la vérité de son âme, face à nous, presque nus. Peut-être est-ce simplement cela être artiste? J'ai fait de mon mieux pour rompre le silence avec délicatesse et bienveillance. J'espère que cela s'entendra. » Madame Isabelle Estourné Jehizian est là aujourd'hui, parmi nous, à Montréal, au Centre communautaire arménien. Bonjour Madame Isabelle. Bonjour Anaïd. Momik en arménien, c'est Bezdik Mom, une petite bougie. Pourquoi avez-vous intitulé votre ouvrage Momik? J'ai intitulé mon ouvrage Momik parce que quelque temps auparavant, j'ai eu l'occasion de recevoir une question toute simple d'un grand ami. Il m'a demandé « Qui es-tu » Et c'est toujours délicat de répondre à cette question parce qu'il y a tellement de réponses. Et ce qui m'a paru être le plus proche de la vérité, c'est de lui désigner une petite bougie qui était sur la table. Et une fois que j'ai écrit mon livre, j'ai réfléchi longtemps au titre qu'il devait porter. Et ce qui m'a paru une évidence, c'est que ce mot qui est revenu à moi, voilà, c'était clairement le baptême que je voulais donner à mon livre. Parfait. Dans ce livre, vous parlez de votre vie et du génocide, des pages tristes de l'histoire du peuple arménien. Vous racontez vos souffrances, vos blessures et vos découvertes d'une manière poétique et artistique. Qu'est-ce qui vous a poussé à écrire ce livre? La particularité de ce livre, c'est qu'il a été vraiment écrit dans un élan. J'ai pas réfléchi, j'ai pas décidé d'écrire un livre. Je me suis simplement laissée porter par une évidence, de toute une concentration d'un parcours effectivement de recherche, de deuil, d'acceptation, d'absence, qui m'a paru être une évidence de rassembler autour de cet ouvrage. C'est pour ça que le moment d'écrire ce livre est arrivé effectivement après la perte pour moi du dernier représentant de cette arménité qui était ma maman. Et j'ai senti un besoin de poser sur la table pour mes descendants, mais aussi pour mes proches, et puis pour tous ceux qui trouveront là peut-être des réponses ou des espaces de réflexion pour eux. Ça m'a paru une évidence que j'avais ce rôle-là, de poser ce livre sur la table. Oui, c'est voilà. Bien gentil, oui, c'est touchant. Bon, comment s'est passée votre journée dans les écoles arméniennes et dans la communauté ici à Montréal, la communauté arménienne à Montréal? Je suis arrivée il y a 2 jours à Montréal et ce fut c'est comme une fête d'un bout à l'autre. J'ai trouvé une communauté extrêmement chaleureuse, active, avec cette conscience de la nécessité, surtout loin de cette terre d'origine, même si on peut discuter longuement de la terre d'origine des Arméniens, mais cette communauté du bout du monde extrêmement consciente de la nécessité de transmettre. Je pense que la transmission et la responsabilité, qui sont des notions qui sont de plus en plus difficiles à trouver dans notre société, sont extrêmement bien représentées à Montréal. Je les ai trouvées au sein de la communauté, je les ai aussi trouvées au sein des écoles, avec ces guides qui donnent aux enfants la compréhension qu'eux-mêmes sont des branches de cet immense arbre, avec eux-mêmes une construction à trouver pour
pour comprendre ce que veut dire être arménien à Montréal aujourd'hui, dans cette 4e génération, voire 5e, après ce grand cauchemar de 1915. Oui. Et quel message voulez-vous transmettre à la nouvelle génération alors? Oui, c'est vrai que j'ai un petit peu déjà abordé ce sujet dans ma précédente réponse. Ce qui m'a paru essentiel de dire aux enfants, notamment hier, ceux que j'ai rencontrés, c'est vraiment soyez vous-même. Ne cherchez pas à attraper le souvenir de vos anciens, de vos précédents. C'est vous allez les digérer, les prendre pour vous et vous-même en faire votre propre histoire, parce que vous êtes déjà une génération nouvelle, vous vivez à un autre temps avec Internet, Facebook, avec des tas d'outils qui sont tellement loin de ce que nous, on a vécu déjà dans notre enfance. Et vraiment, à travers cette transmission qui vous arrive et ces outils et cette vie qui vous est permise de bouger, d'ouvrir les yeux, de comprendre, voilà, faites votre propre histoire et continuez cette magnifique vie d'un peuple immense et ancestral. Et je pense que voilà. Quand j'ai commencé à m'intéresser à cette histoire du génocide, cette immense histoire du génocide, j'ai découvert que beaucoup de personnes cherchaient l'or des Arméniens. Pour moi, l'or des Arméniens, c'est notre arménité, c'est évident, c'est ça la richesse. Et je pense que chaque enfant que j'ai rencontré hier, je voulais lui montrer que cette pépite, il l'a au fond du cœur et qu'il la porte avec beaucoup de fierté. Génial. Merci beaucoup. Donc, merci beaucoup et je suis certaine que votre ouvrage va inspirer plusieurs à travers le monde et on va te revoir. À la prochaine. Merci, ça sera un plaisir de revenir. Ouais. Ինչպես ենք ուրախանում, երբ ինչ-որ մի ոչ հայապնակ երկրում, չգիտեմ, ասենք Թայլանդում, չնատենդրել հայկա, հայք տեսնանք փողոցի, աման թուք հայ է, բրավո, բայց ես ու միատ ֆրանսացի տեսնեցի, դու ֆրանսացի ես, ասի հույ, ասի բրավո, Bravo! Hay hay! Silarpi! Se kesavidrine! Yegur hay gıtazem! Gıtayla hele hay gıtazem! Uraxanuma! Ganza gıtayla, uraxçı! Yetmiyor hedeniz etmeyat laf! Asegov kıtsaki xelken gülük etmeyat! Megadagem! Tas ayet, tasın kusakçuçun, kısanın müçün. Մենք պատլավ, տասնին կուսակցությունները երկու կողմն են միայն, ասոնք և անոնք, ասոր պարև մի սեասի կանոցն է, Փարիս, բարեկամ ունեմ, ինձի չի սիրեր, որովհետև ինքը Փարիս ծնած է, փնիկ դեղացի է, այդպես է, փնիկները Անոնց, որ եկած են, նոր եկած են, անոնց չեն սիրիր։ Անոնք, որ նոր եկած են, անոնց, որ չեն եկած, բայց կուզեն կար, անոնց չեն սիրիր։ Անոնք ալ, որ չեն եկած, բայց կուզեն կար, աս պնիկներուն չեն սիրիր, ադանքան բարեն։ Բայց իրարու չեն կսել, որտեղ են եք։ Պեյրութ են, ամանաս պուրջամուցիներ, ամանաս պուրջամուցիներ։